Նիկոլ Փաշինյանը քննադատել է Ռուսաստանին, որ վերջինը չի կատարում պարտավորությունները։ Այս ֆոնին վարչապետը խոսում է միջազգային կառույցների ակտիվ ներգրավվածության մասին։ Ինչ մրցակցային դաշտ է փորձում ստեղծել Երևանը Լաչինի միջանցքի շուրջ, հենց այս հարցին էլ կանադառնանք ըստ էության։ Բարի օր։ Կառավարության իստի մեկնարկին Նիկոլ Փաշինյանը ուշագրավ հայտարարություն է արել Լաչինի միջանցքի հետ կապված։ Ապօրինի որակելով Ադրբեջանի գործողությունները Լաչինի միջանցքում, վարչապետը քննադատել է նաև Ռուսաստանի դաշնությունը, շեշտելով դեֆակտո Ռուսաստանը ևս չի կատարում Երակոմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները։ Դեֆակտո ստացվում է, որ Երակոմ հայտարարությամբ արձանագրված պարտավորությունը այն է վերահսկողության տակ պահել Լաչինի միջանցքը, չի կատարում նաև Ռուսաստանի դաշնության խաղապահ զորախումբը։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության արձանագրում է բավականին պարզ իրողություն, բայց Հայաստանի քաղաքական ղեկավարության խնդիրը անշուշտ ոչ թե պարզ իրողությունների արձանագրելն է, այլ լուծումներ փնտրելն է։ Գուցե այդ փնտրտուքի վկայությունն է Փաշինյանի հայտարարությունն այն մասին, որ պետք է աշխատել Լաչինի միջանցք ՀՀԿ կամ ՄԱԿ փաստավակ առաքելություն գործողելու ուղղությամբ։ Ակտիվորեն պետք է աշխատել Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք ՄԱԿ-ի կամ ՀՀԿ-ի կամ ՀՀԿ Միսկի խմբի փաստահավաք առաքելություն ուղարկելու ուղղությամբ։ Իսկ որն է լինելու այդ փաստահավաք առաքելության իմաստը, այն ինչն է արձանագրելու, որ ճանապարհը փակ է, թե որ ճանապարհը փակել են ոչ իրական բնապահպաններ։ Իսկ որևէ երկրի համար դա գաղտնիք է, խոսքն այն երկրների մասին է, որոնք որևէ կերպ հետաքրքրված են ռեգիոնալ իրադրությամբ եւ ունեն դրա հետ կապված շահեր։ Օրինակ Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզության ղեկավար Ռիչարդ Մուրը, որ օրերս այցելել էր Հայաստան եւ հանդիպել նաեւ վարչապետ Փաշինյանին, տեղյակ չէ արդյոք թե ինչ կոնտինգենտ է փակել ճանապարհը եւ իրականում ով է դրա հետևում, թե տեղյակ չեն ամերիկյան կամ ռուսական հետախուզությունները կամ ֆրանսիան։ Հետևաբար ինչ է անելու փաստավակ խումբը Լաչինի միջանցքում, եթե խնդիրը շատ ավելի պարզ է, միջանցքը փակ է եւ պետք է բացվի։ Հնարավոր է, որ Երևանը փորձում է պարզապես մրցակցություն ստեղծել ռուս խաղապահների համար։ Դա մի կողմից թվում է տրամաբանական քայլ, մյուս կողմից պահանջում է չափազանց նրբանկատություն, որովհետև մրցակցության զգացումը կամ գիտակցումը մի բան է տնտեսության, մեկ այլ բան ռազմաքաղաքականության հարցերում։ Այն էլ համաշխարհային պատերազմի պայմաններում, որի իրողությունը փաստվում է ոչ միայն փորձագիտական մակարդակով, այլ ընդհուպ Ռոմի Պապի շուրթերով։ Граждане Азербайджана, расступитесь. Дайте проехать. Կասկածից վեր է, որ այն ինչ տեղ է ունենում Լաչինում, ենթակա է այդ պատերազմի տրամաբանությանը։ Խաղաղություն բոլորիս։